Հայաստանում ավազի շուկայում իսկական քաոս է արդեն մի քանի օր, ինչ ավազի գինը կտրուկ բարձրացել է Արմլուր լրատվականը տեղեկացավ, որ ավազի 1 կիլոգրամը 200 դրամից թանկացել է դառնալով 250 դրամ։ Այսինքն ավազի 30 կիլոգրամանոց պարկը 7500 դրամ է նախկին 6000 դրամի դիմաց։ Արմլուր լրատվականը փորձեց ավազի վաճառքով զբաղվող տնտեսվարողներից հետաքրքրվել ավազի գնի բարձրացման պատճառների մասին։ Մեր հարցինի պատասխան նրանցից մի քանիսը հայտնեցին, որ այս ընթացքում ավազի հանման թույլտվություն չի տրվում, եթե տալիս են, ապա մեծ դժվարությամբ, ասել է, թե ավազի դեֆիցիտ է ստեղծվել Հայաստանում, ինչի արդյունքում 1 բեռնատար ավազի գինը 25,000-30,000 դրամի փոխարեն այժմ վաճառվում է 40,000 դրամ։ Իդեպ տեղեկացնենք, որ ավազի արդյունահանմամբ հիմնականում զբաղվում են նաև Արմավիրի և Արարատի մարզերում։ Մասնագետները վաղուց են ահազանգում, որ Արաքս գետի հունից նախատեսվածից ավելի ավազ դուրս բերելու արդյունքում խախտվել է գետի հունը։ Մասնագետների խոսքերով մի քանի օլիգարխ ավազահանքատերերի անկշտության արդյունքում Արաքսի հունից և ափերից ավազ հանելով մեր առանց այդ էլ փոքրիկ երկրի տարածքն էլ ավելի է փոքրանում, քանի որ գետը թեքվում է դեպի մեր կողմ և սահմանը ջրով է անցնում։ Բացի այս մարզերում կան գյուղեր, որոնք չունեն ավազի հանման թույլտվություն, սակայն անարգել ավազ են հանում։